Գինոտմինդայի մշակույթի պալատում տեղ ունեցավ բարեգործական համերգ, որը կազմակերպել էր քաղաքի ՊԻՏԱ երիտասարդական կենտրոնը։ Այն որոշման, որ համերգի տոմսերի վաճառքի ստացված գումարը պետք է տրամադրվի սոցիալական խնդիրներ ունեցող բազմազավակ ընտանիքներին։ Добро летит, подобно птице, стучит в сердца, чтобы разбудить и возвратиться, чтоб возвратиться и дарить всем людям радость. Над серым днем, чтоб воспарить, уже немалость. У нас задача так проста — дарить добро от сердца к сердцу. И ваше сердце поскорей, вы добро, доброте откройте дверцу. Добрый день, уважаемые гости! Встречи и приветствуем вас на нашем благотворительном концерте, который организовал Нинуцминский молодежный центр в рамках программы ПИТА, программы содействия толерантности, гражданского самосознания, интеграции при финансовой поддержке ЮСАЙД ЮНАК и посвящен многодетным семьям из сел Хештия и Орловка. Мы работаем по направлениям гендерное равновесие, толерантность и многообразие, образование и грамотность, защита прав человека, защита экологии, пропаганда здорового образа жизни, медиа и исследования. Также хотим поблагодарить КамГЕОБа Сакребуло Нинецминского муниципалитета, Центр культуры за содействие реализации билетов. Вырученная от концерта сумма, мы уже объявили, будет передана многодетным семьям. Բազմաժանր համերգային ծրագիրն ու կնդրող հանդիսատեսը աշխուժ ոգեշնչված գեղեցիկ ելույթներից բուրուն ծափերով էր դիմավորում ու ճանապարհում յուրաքանչյուր մասնակցին։
Մեզնից յուրաքանչյուրը հասարակության մի մասնիկ է, մենք տեսնում ենք այն, ինչ կատարվում է մեր շուրջը։ Սակայն բացի տեսնելուց մենք պետք է զգանք նաև ուրիշի ցավը, պարտավորվենք օգնել կարիքավորին, վերհանենք ընկածին։ Հավատացեք, դրանով առաջին հերթին կբարձրացնենք մեր ինքնագնահատականը, ու նոր միայն օգնած կլինենք դիմացինին։ Երիտասարդական կենտրոնը բարեգործական ակցիաներով առաջին անգամ չէ, որ հանդես է գալիս։ Կենտրոնի երիտասարդ ակտիվիստները մշտական գործնությամբ հետևել են քաղաքի մաքրությանը, մանկական խաղահրապարակի ու այգիների բարեկարգմանը։ Նրանց ուշադրությունից երբևէ չեն վրիպել մանուկների, մայրերին ու աղջիկներին նվիրված միջազգային օրերը։ Thank you.
написанных сколько, скажи, кукушка. Пропой. В городе мне жители на выселках, камнем лежать или гореть звездой. Երիտասարդ ակտիվիստներ, որոնց կատարումներում նվիրվածության կարիքավորին օգնելու ցանկության հետ նաև մեծ հույս կա, որ իրենց միջնորդությամբ ստացած գումարը բազմազավակ ընտանիքներում ապրող երեխաների լուսեդեմքերին պայծառ շոպիտ կդրոշմի։